Այսօր առաջինը պետք է խոսենք արժեքազրկումի մասին, արժեքազրկում։ Մինչև դա ուղղակի մի փոքր խոսենք վախերի մասին, մարդիկ, որոնք ունեն վախեր այս կյանքերում։ Արդյոք մենք ունենք վախեր։ Այո, այսինքն եղբայրը Աստծո վախենում է, ուրիշ վախեր ունենք մեր կյանքում։ Տարբեր կերպերով կարող ենք վախը մեկնաբանել, բայց այն վախը, որի մասին ես ունեմ խոսել, փորձենք սահմանում տալ այսպես, հա, միտեղ ընթերցեցի և ինձ մոտ գրեցի այն։ Վախը գիտակցված վտանգի ավտոմատ զգացմունքային ռեակցիան է, այսինքն, երբ որ դու գիտակցում ես, որ քեզ վտանգ է սպառնում, դու ավտոմատ կերպով մի զգացում ես ունենում, և այդ զգացումը կոչվում է երբեմն վախ։ Վախը կարա տարբեր պտուղներ գործել ունենալ, օրինակ ինքնապաշտպանություն կարող է ունենալ, հագուստ կարող է ունենալ վախը, և նաև շատ ուրիշ բաներ։ Բայց վախը նաև, որ դու մտածում ես, որ քեզ սպասում է ինչ-որ վտանգ, և քո մեջ ինչ-որ մի բան է առաջանում։ Չենք խոսելու վախի մասին ինքը այդպես ամբողջությամբ, դրա համար չենք խոսի տարբեր կետեր, ինչ է վախը և այլն, բայց խոսենք մի քանի բաներ, օրինակ արժեքազրկումը, որ հնարավոր է դուրս գա այդպիսի վախերից մեր կյանքում, վախեր, որ մենք ունենում ենք։ Աստվածային վախը դա սուրբ է, դա մենք պետք է ունենանք, և այսօր 21-րդ դարի եկեղեցին ինքը տառապում է, հոգևոր իմաստով տառապում է այս մեկ բանի պատճառով, որ ինքը չունի աստվածային վախ։ Մենք ազատ ենք, մենք ուժեր ենք, մենք սուրբ ենք, մենք թագավորել ենք, մենք գրավել ենք, մենք բարգավաճել ենք, ամեն բան լավ է, աչքդ կտրում է, գնա առաջ, խոսիր, ասա մի խոսքով, աստվածային վախ, որ մարդը պետք է ունենա իր կյանքում։ Ինչ ուզում եք արեք, սուրբյուքից դրանք չենք կարա ջնջենք մենք, սիրելիներ։ Միևնույնը, ինչ էլ անենք, սուրբյուքում պարզ գրված է, աստվածային վախ մենք պետք է ունենանք մեր կյանքերում։ Պետք է վախենանք Աստծո։ Ո՞նց վախենանք Աստծո։ Աստծո այսպես սարսափենք ու վախենանք։ Իհարկե առաջնայինը սա է, որ դու զգաստ ինես Աստծո առջև, ունենաս զգաստություն, իսկապես զգաստություն։ Նաև այո, վախ, հենց այդպիսին, վախ, որը սուրբ է, գիտեք դա ինչ է անում։ Եթե վախը ապագային սպասելի վտանգն է, ուրեմն վախեցիր, որ կարող մի օր դժոխք գնաս, և այդ դժոխքի վախը թող քեզ ետ պահի, շատ չարություններից իր մեղքերից։ Չարժի, թե։ Մեկ ուրիշ մակարդակ է, որ մենք Աստծուն սիրելով մեղք չենք գործում, լավագույնը սա է։ Երբ որ մենք սիրում ենք Աստծուն, ու չենք ուզում նրան վշտացնենք, չենք ուզում նրան նեղացնենք, ինքը մեզ համար շատ թանկ է։ Այ առաջինը սրա համար ես չեմ ուզում նրան գործեմ, սա գիտեք կատարյալ մի վիճակ է, եթե կարելի այսպես ասել, լավագույնը։ Բայց եթե ես չունեմ այդ լավագույնը, կարիք կա ինձ այսրանից օգտվելու, ես չեմ ուզում դեր գնամ դժոխք։ Բայց դու ասել ես, եթե սրտությամբ զբաղվես, դու դժոխք ես գնալ, ես սուտ չեմ խոսա դեր, որտեղ եթե սուտ խոսեմ, դժոխք եմ գնալ։ Այս վախը լավն է, պահեն մեր կյանքերի մեջ։ Աստվածային վախ, որ մեզ ստիպում է զգաստնել Աստծո առջև, աստվածային վախ, որ կարողանում ենք իսկապես տեսնել, որ Աստված Աստված է։ Այո, Աստծո հետ մենք կարող ենք մտերիմ լինել, նրան որպես մեր հայրը տեսնենք, ընկեր տեսնենք նրան, իսկապես քաղցր մեկ անձնավորություն տեսնենք մեր կողքին, բայց նաև կարիք ունենք տեսնելու, որ նա Աստված է։ Նա Աստված է։ Եղել է, իմ կյանքում եղել է ժամանակներ, ասենք մարդկանց հետ մտերմացել ենք, ասենք մեծ, չգիտեմ, հոգևոր կյանքում այսպես մեծ դիրք ունեցող մարդկանց հետ մտերմացել ենք, ամեն բան լավ, նորմալ այսպես, և եղել է մի ժամանակ, որ իրենք զգացնել են տվել, որ իրենք, օրինակ, ինքս այս մարդն է, հա, լավ է մտերմություն և այլը, բայց իմացի, ես եմ, ես այսպիսին եմ, ես չեմ ասում, թե լավ է արել կամ վատ է արել, բայց մարդը ուզում է, այո, մտերմությունը մտերմություն, մենք կարող շարունակել մտերմություն, բայց նաև հիշիր, որ ես սա եմ, մի մոռացիր, ունեցիր մտերմությունը, բայց նաև մի մոռացիր։ Եթե մենք Աստծո հետ այնքան ունենում ենք այս մտերմությունը, որը տանում է ավելորդ մտերմության, ասենք մեր գաղափարի մեջ, որ մենք սկսում ենք մոռանալ, որ նա իսկապես Աստված է, իմ Աստվածն է, իմ Տերն է, և միշտ շարունակում եմ այսպես, իմ ընկերը, կարծես թե այսպես, միշտ ձեռք սկսում եմ նրա ուսին և գնում ենք իրոք, հա Տեր ջան, այսօր սխալ գործեցիների էլի ինձ, գիտես, դու հասկանում ես, ինձ երեկ էլ իմ կողքին էր, տեսա ինչ իրավիճակ էր, այսօր նույնը, կարիք ունես զգաստանալու երբեմն, դա սուրբ է, և մենք կարիք ունենք դա ունենալու մեր կյանքերում։ Բայց ամեն դեպքում կան վախեր, որոնք սուրբ ասում են տանջանքի ենթակա է,
վախեր, որ չպետք է մարդու կյանքում լինեն, վախեր, որոնք առաջացնում են տարբեր խնդիրներ մեր կյանքում, վախեր ապագայի նկատմամբ, թե ինչպես ես պետք է ապրեմ, ինչ պետք է լինի, վախեր օրինակի համար ես կարող եմ այստեղ նստած լինել եւ ահավոր ձեւով վախենամ, երբ որ բարձրանամ, բեմ, ինչ կլինի ինձ հետ, ինչ կլինի ինձ հետ, ես երբ որ խոսեմ ժողովրդը ո՞նց կընդունեն, բա որ հանգած մեկը քնի, մեկը չընդունի, մեկը չգիտեմ, սխալ ինձի համարի վախեր, եւ այդ վախերը կարող են այնքան բարձրանալ, որ ես այստեղ կանգնեմ եւ փորձեմ ամեն մեկին հաջեցնել. Եվ այդպես էլ ի վերջո դուք ոչինչ չհասկանաք, ես ինչ եմ ուզում ասել, ինչ ասացի, ինչու խոսեցի, ինչու բարձրացա, ինչու, որտեղ վախերը տեղ տվեցին իմ կյանքում, վախեր, որ շատ մեծ օրկություններից մեզ ետ են պահում, նույն օրինակը, մարդիկ կա, որոնք կանչված են ասում ծառայելու, բայց իրենք վախենում են, միգուցե իրենք չկարողանան, միգուցե չստացվի, կամ հետո կստացվի, հիմա դեռ ժամանակը չի, վախ, որ չի կարող լինել, եւ ետ են կանգնում դրանից. Եվ այդպիսի վախերից մենք շատ պտուղներ ենք ունենում, Սուգիքը պարզ հստակ ասում է մեզ, քիչ առաջ ասեցինք, վախը տանջանքի ենթակա է, եթե մենք տեղ ենք տալիս այդ վախերին, ուրեմն սկսում են մեր կյանքում շատ ուրիշ բաներ պակասել, մի քանի բաների մասին կխոսենք, որոշ բաներ սկսում են պակասել մեր կյանքերում, եւ բարձրանում է այդ վախի զգացումը, եւ նրա հետ բերում է այն բոլոր իր գործերը, եւ սկսում է մեր կյանքում գործել. Սուգիքն այն ասում է, սիրո մեջ վախ չկա, ամեն, երբ որ իսկապես ես ունեմ Աստծո հետ ճիշտ փոխհարաբերություն եւ սիրում եմ Աստծուն, գիտեք այդ փոխհարաբերության մեջ վախ չկա, ես գիտեմ, որ Աստված իմ հայրն է, ես սիրում եմ նրան, Սուգիքը նաև ասում է, համարձակ մոտենանք շնորհած աթոռին, համարձակ մոտենանք շնորհած աթոռին. Շատ մարդիկ կան, վախենում են մոտենան Աստծուն, որտեղ իրենց շատ թերի են տեսնում, պակաս եւ մեղավոր. Իսկ Սուգիքը ասում է, եթե դու սիրում ես Աստծուն անկեղծ, այդ սիրո մեջ չպետք է այս դիվային վախը լինի, համարձակ մոտեցի շնորհած աթոռին. Աստված քեզ սիրում է, նույնը նաև դու դա գիտակցի եւ համարձակ մոտեցի նրան. Այո, դու պակաս ես, թերի ես, եվ այլ, հենց դրա համար դու Աստծո կարիք ունես, բայց մի թույլ տուր այդ վախը բարձրանալ կյանքի մեջ. Լավ, անցնենք առաջ, արժեքազրկում, որը նաև գալիս է այսպիսի վախերից մեր կյանքում. Մարդ, որ սկսում է մտածել, որ ինքը բավարար լավը չի, բավարար լավը չի, ինչ է կարող է պատճառ հանդիսանալ, շատ բաներ դրանցից մի քանիսը. Ֆիզիկական արատը կարող է լուրջ դժվարություն առաջացնել մեր կյանքում, որ մենք մտածենք մենք բավարար լավը չենք, ես ֆիզիկական թերությունն եմ, ես կաղում եմ, եւ բնականաբար ես ցածրահասակ եմ, ես բարձրահասակ եմ, թեև դրանք արատներ չեն սիրելներ, բայց իրենք մարդիկ իրենց համար ստեղծել են, որ դրանք արատներ են եւ իրենց համար սահմանափակումներ են, ես նիհար եմ, ես գեր եմ, եւ իսկապես ստեղծում են իրենց մեջ այսպիսի գաղափարներ եւ սկսում են մտածել, ես բավարար լավը չեմ, ես չարտասան չեմ, կամ ես շատ չարտասան եմ չափից ավելի, ես բավարար լավը չեմ. Նորմալ բաներ, որոնք մարդիկ սկսում են իրենց համար կարծրատիպեր ստեղծել. Թերություններ մեր կյանքում, որոնք ստիպում են մեզ այսպես մտածել եւ արժեքազրկել մեր անձը. Ոչ բնական երևույթներ, նո մարդիկ, չգիտեմ, որոնք են համարում բնական եւ օրինակի համար, ինչ որ բնական է Հայաստանում, շատ հնարավոր է, որ Հոլանդիայում անբնական լինի, առավել ես ինչ որ բնական է Հոլանդիայում, այստեղ անբնական է, դա միանշանակ շատ բաներ, բայց դա բնական չի, եւ մարդիկ սկսում են իրենց արժեքազրկել եւ թույլ են տալի այդ միտքը այդ գաղափարը իրենց կյանքերում, եւ այս ամենը ստեղծում է մեր մեջ կարծրատիպեր կամ կոմպլեքսներ, ինչպես կարող ենք ասել. Մի ուր հարց եմ ուզում տալ բոլորիս, Աստծո համար մարդնի գեղեցկությունը արժեք ունի, թե չունի։ Իսկ ո՞նց են կարծում Ադամն ու Եվան, որ ստեղծվեցին, առաջին մարդիկ, որ կատարյալ են, իրենք գեշ են, թե սիրում են։ Ասում են եղբայրները, Ադամը սիրում է, սիրում է, Եվայի համար չգիտեն։ Ինչ հարցնամ, լավ ձեզ, ժամանակները առաջ, 100 տարի առաջ, չգիտեմ, լսել եմ ես միշտ ֆիլմերում, տեսել եմ գրքերում, կարդացել եմ, օրինակ կներ եք էլ իհարկե, նման սենց մարմնավոր օրինակների համար, ես բավարար սուրբ չեմ, երևի այսպես սկսեցի արժեքազրկվանել,
Ուրեմն 100-200 տարի առաջ մտածում էին, որ գեղեցիկ այն կինը, որ ավելի միհարճի։ Այնպես էին, չգիտեմ, ճիշտ եմ ես լսել, հիմա չի են փոխվել մարդիկ։ Ինչու են մարդիկ փոխվել։ Ասենք ժամանակներ առաջ բարձրահասակներին, ասում էին, օրինակ, ես այնպես լսել եւ կարծած, որ դրած ժամանակներ առաջ հատկապես ասիական երկրներում մարդիկ ցածրահասակ են, ինչպես նաեւ այսօր, բայց ավելի ցածրահասակ են եղել, ասենք տարբեր երկրներ, ասենք բարձր մարդիկ մտածում են, որ դա արատ է, իսկ այսօր բարձրահասակ լինելը գեղեցկություն է, ի տարբերություն այն ժամանակվա։ Հիմա հասկանում եք, ինչքան հարաբերական է մարդկային տեսանկյունից, որն է գեղեցիկը, որն է սիրունը եւ որն է գեշը։ Այո, Աստված մարդուն սիրուն է ստեղծել, գեղեցիկ է ստեղծել։ Մեղքը մի քիչ սկսել է մարդուն գեշացնել և ապականել, ու ապականության են գնում, Աստված եթե մարդուն ստեղծել է և այդ մարդը մարդ չպետք է տեսնել, և այսօր մենք մարդ տեսնում ենք, մարդը այն ժամանակ դեռևս մեղքը թակավորում էր, բայց մարդիկ ապրում էին 900 և ավելի տարիներ, և այսօր ապրում են 70-80, նշանակում է, որ իսկապես մարդիկ ապականվում են, գնալով ապականվում են, բայց Աստծո համար նշանակություն ունեցել է, այո, Տերը գեղեցիկ է ստեղծել մարդուն և օրհնել է մարդուն, ֆիզիկապես գեղեցիկ են եղել, բայց այսօր ես այս տեսանկյունը ունեմ ինձ համար, որտեղ կարիք ունեմ, որ ես դա ունենամ։ Աստծո համար ֆիզիկական գեղեցկությունը նշանակություն չունի։ Նա ամեն բան լավ է ստեղծում, իր ճաշակով է ստեղծում, բայց Աստծո համար իր մտածած գեղեցկությունը նշանակություն չունի, գիտեք ինչու՞, ես այդպես եմ տեսնում, որ դեռ նա բոլորս գեղեցիկ է տեսնում, որտեղ Աստված վատ չի ստեղծում, երբիսի բեմադրություն ունենք, չէ՞, Արթուր ջան, Աստված անպիտան բաներ չի ստեղծում։ Եվ ամենակարևորը, այսօր Աստված հաղորդակցում է և գործ ունի մեր հոգու հետ, հետո նոր հոգու միջոցով մարմնի հետ, ուրեմն Աստծո համար առաջնային է դա հոգին է և հոգու գեղեցկությունը։ Դրա համար Սուգիքը ասում է՝ մի զարդարեք ձեզ տարբեր զարդերով, այսինքն նկատի ունենալով ձեր զարդերը առաջնային գեղեցկություն թող ներքուս լինի, այն դրանց վրա շեշտրեք, դրանց վրա թող լինի, արտաքին ինչ կլինի, ոնց կլինի, կարևորը ներսինն է, որտեղ Աստված դա է տեսնում։ Հարկ մեր Աստծուն, ամեն։ Այնպես որ Աստված քեզ նայելով տեսնում է, որ դու շատ գեղեցիկ ես, և եթե ուշադիր լսես, միգուցե նա քեզ նաև կոմպլիմենտ է անում, այնպես որ ուշադիր տես, իրավունք ունեմ դարձնելու, որտեղ Սուգիքը այդպես ասում է, գեղեցիկ ես կարծես Աստված մարդուն, նու կարող ես դու քեզ վրա վերցնել նա։ Ամեն հարստություն, մարդկային փառք, գեղեցկություն նրա մոտ իրականում արժեք չունեն, և նրա մոտ դա դատարկ բաները, որտեղ դրա մարդկային բաները։ Նա տալիս է երկնայինը մեզ, հարավելը է տալիս, և նվազագույնը, նվազը նրա մոտ այդքան արժեք չունի, նրա մոտ արժեք չունի, որտեղ նա միշտ տալիս է լավագույնը, երկնայինը, հոգևորը։ Եվ այդպես արեց Աստված, Ծննդոս 1:26-ում ասում է, Աստված ստեղծեց մարդուն Աստծո պատկերով և նմանությունով, այսպես էին մենք ստեղծված ի սկզբանե նրա պատկերը և նրա նմանությունը ունենք։ Մենք չգիտենք, Սուրբ Գիրքը չի նշում Եվայի և Ադամի ֆիզիկական գեղեցկության և չգիտեմ շատ բաների մասին, բայց նշում է, որ ամեն բան բարի էր, ամեն բան բարի էր, և կարևոր մի բան է նշում, նրանք ամեն օր հաղորդակցություն ունեն Աստծո հետ, այս է կարևոր, մնացածը, որ նշված չի, կարևոր չէ, ինչը որ նշված է, դրանք կարևոր են, նրանք Աստծո հետ ապրում էին, քայլում էին, գործում էին, և նրանք այսա լավ է նշված, շատ լավ է նշված, մի քանի տեղեր կա, Աստծո պատկերով և նմանությունով էին ստեղծված, նրանք ովքեր որ սկսում են Աստծո պատկերը կորցնել իրենց կյանքերում, նրանք սկսում են իրականում գեշանալ հոգևոր իմաստով, կգեղանալ, ինչու, որտեղ Աստծո պատկերով է ստեղծված մարդը։ Մի քանի բաներ կարող ենք ասել, և անցյալ անգամներին չեմ հիշում, որտեղ ենք խոսում, նշեցինք մեկ բան, որ իսկապես շատ կարևոր է, ազատությունը։ Ինչ ասել կուզի Աստծո պատկերն ու նմանությունը, շատ բաներ, դրանցից մեկը, ես ազատ եմ, ես Աստծո նմանություն ունեմ, ես ազատ եմ,
ազատություն, որ Աստված է հասատել։ Բնությունը, կենթանական աշխարը, նրանց կարող են տիրել, նրանց կարող են չունեն իրենց ազատություն, իրենց կամքը, որտեղ Աստված ասեց, իշխեք նրանց վրա, մենք իշխանենք նրանց վրա, իսկ մենք ազատ ենք, Աստծո նմանություն։ Եվ գիտեք, որն էր ապացույցը մեր ազատության։ Շատեր ասում են, ինչի Աստված այդ ծառը տնկեց այնտեղ, էդ էլ որ չաներ, լրիվ լավ կլներ, հիմա մենք Ադամին էլ կտենայինք, Եվային էլ կտեսնենք, որտեղ մեղ չեն գործի և մինչև այսօր կապրեն։ Աստված այդ ծառը տնկեց այնտեղ ցույց տալով, ով մարդ, դու ազատ ես, դու ազատ կամք ունես, դու իրավունք ունես նրանից ուտելու և չուտելու։ Եթե այդ ծառը չլիներ, խնդրում եմ ինձ ասեք, ոնց կարող էինք ապացուցել, որ Աստված մարդուն ազատ է ստեղծել, որ որևէ ընտրանք չի տվել նրան։ Դու ազատ ես, բայց որևէ ընտրություն չկա, ամեն բան ընտրված արդեն քո փոխարեն։ Մի բան կա, որ դու իրավունք ունես ընտրելու այն կամ լժելու։ Դու Աստծո նմանությունով ստեղծված ես, ով մարդ։ Շատերը կան, որ այսօր փորձել են և չի վերականգնվել Քրիստոսի և Աստծո պատկերը նրանց մեջ, բայց դու Քրիստոսով վերականգնվեցիր և Աստծո պատկերը քո մեջ է ստեղծված այսօր, որտեղ դու նորից էլի ազատ կամք ունես։ Աստված ազատեց քեզ մեղքերից, ազատեց դժոխքից, սատանայի իշխանությունից և դու ազատ մարդ ես։ Ամեն։ Լավ ամեն ասեք, էլի։ Ամեն եք ասում, ոնց որ սենց ներողություն։ Ուղղակի այստեղ ով ասում ենք, պայտակ մտակ այստեղ տեսնեք, ես ինչ ակապարում այստեղ։ Ոնց որ սենց ոգևորներ չլինենք, էլի մեզ վերաբերվող։ Դու մեկն ես, որ Աստված իր պատկերը նորից ձևավորեց քո մեջ։ Սալմոս 8:4-8 համարները ասում են նրա մասին, որ դու փառավոր ես ստեղծված։ Եվ քո կյանքով տիրոջ փառք ես պատմում։ Դու փառավոր ես ստեղծված։ Ով մարդ, նայիր քեզ։ Ես փառավոր եմ ստեղծված։ Մի հատ, եթե ամուսինդ կինդ կողք տա, ասենք, հարցրու մի հատ, ասած, կնիք ես փառավոր եմ ստեղծված։ Հարցրն է, հենը հարցրն մաս։ Կայա ճատ, ինչ կասես։ Հելա Արսենի են թերություններն ու բոլոր բաները հիշու ասա, փառավոր ա ստեղծված թե։ Շատ դժվար ա գիտեք ընդունել, որ ես փառավոր եմ ստեղծված։ Եվ այս մարմնով, այս կյանքով ես պետք է Աստծուն փառաբանել և Աստծուն փառքը պատմել, բայց Աստված ասում է, դու փառավոր ես ստեղծված։ Եվ քո կյանքով ես պետք է փառավորվեմ և դու Աստծո փառքը պետք է պատմես։ Տեր, ես արժանի չեմ, Տեր, ես շատ թերություններ ունեմ, Տեր, ես շատ սխալներ ունեմ, Տեր, իսկ ես ասում եմ քեզ, դու իմ զավակն ես, դու իմ նմանություն ունես, ես եմ նվերդում քո մեջ, և ես քեզ փառավոր եմ ստեղծել։ Գիտեք, ինչն է ստիպում մեզ, որ մենք արժեքազրկենք մեր անձերը, համար առաջին բանը, որից գալիս եմ նաև հաջորդ բանը, մեղքը, մեղքը։ Ստիպում են մեզ, որ մենք թերի տեսնենք մեզ, ստիպում են մեզ, որ մենք անարժեք տեսնենք մեզ, ստիպում ես մեզ, որ մեզ ցածր տեսնենք, ստիպում ես մեզ, որ մենք տեսնենք մեզ ծառա, որ ոչ թե ազատ, գերի, մեղքը, որ տիրում է շատ մարդկանց վրա։ Բայց գիտեք ինչ ասում Աստված, այսօր չեմ ուզում հաջորդ խոսել ձեզ, այլ ուզում ուղղակի ճշմարտություն ասեմ, ճշմարտությունը կարողանանք վերցնել և ապուր պահել։ Գիտեք ինչ ասեց Պողոսին Աստված, երբ որ նա տիրոջը ավակում էր, որպեսզի այդ խայթոսը վերցնի իրենից, ասաց իմ շնորհքը Պողոս, բավարար է քեզ, բավարար է, որ քեզ ընդունեմ, բավարար է, որ քեզ ներեմ, բավարար է, որ քեզ սիրեմ, բավարար է, որ քեզ մեկ օր երկինք տանեմ, իմ շնորհքը բավարար է քեզ վրա։ Այո, դու ունես դժվարություններ, դու ունես խնդիրներ, դու ունես մեղքեր, բայց լսիր, իմ շնորհքը բավարար է, դուրս անեմ դրանք բոլոր քո կյանքից և քեզ նորից վերագտնելու իմ մեջ, վերագտնելու քեզ քո դիրքում, վերագտնելու քեզ իմ խոսքի մեջ։ Երկրորդ, մենք ինքներս մեզ գցում ենք խոսը, մենք պահում ենք մեր մեջ մեղքեր, կարող ենք դրանց անվանել գաղտնի մեղքեր, թաքնված մեղքեր, որևէ մեր անկյունում մեր կյանքերին։
Եվ դրանք մեզ ստիպում են, որպեսզի մենք մեզ շատ անարժեք մեկը տեսնենք, որտեղ միևնույն է, ինչ էլ լինի, դա կա մեր կյանքում, որտեղ էլ կանաչ լույս վառվի մեր կյանքում, միևնույն է, կարմիր լույսը վառված է, եւ մենք գիտենք դրա մասին, որքան էլ ամեն բան լավ լինի, միանգնում կա մի բան, որ մեզ ստիպում է այլ կերպով մտածել. Կարծում եմ, այստեղ շատերը, եթե ոչ բոլորը նման փորձառություն ունեցել են, եթե ոչ այսօր դրա մեջ են կամ չեն, բայց ունեցել են նման փորձառություն. Բաներ, որ քեզ ստիպել են աչքերդ վայր կախես, բաներ, որ ստիպել են գլուխը ցած դնես, բաներ, որոնք ստիպել են համարձակություն չունենաս ասում նայել, բաներ, որոնք քեզ ստիպել են լիարժեք հավատ չունենաս, որ Աստծո բարեհաճությունը քո վրա է, որ դու ազատ ես, որտեղ դու տեսնես, որ ինչ-որ բանից կախված ես. Ինչ-որ բան դիրում ա քեզ վրա, ինչ-որ բանից չես կարող ազատվել, և երկրում է մենք գիտենք ինչ ենք անում դա, տանում և թաքցում ենք ինչ-որ մի վայր, իմանալով, որ ինչ-որ մեկ օր մենք ազատվենք դրանից, որտեղ մենք գիտենք, որ դա մերը չի սիրելիս, սա ինձ եմ ուղում առաջինը, և հետո նոր քեզ, մի պահիր դա, դա ոչնչացնի քո հոգևոր կյանքը, որքան պահես այնքան մեծանալու է, որքան պահես այնքան ուժեղանալու է, մի պահիր դա. Տեր ասում եմ, շնորհքը բավարար է քեզ, բավարար է ազատ արձակելու և ընդունելու քեզ, ինչի ես խաղում դուրս անել դա քո կյանքից, երբ որ գաս դու Աստծո առաջ, անկեղծ պարզ, գիտենք փիլիսոփայություն պետք չի, չգիտեմ վարդապետություններ դիզել պետք չի, ես ինչպես պետք անես, հաջորդ քայլ ինչպես պետք անես, երրորդ քայլ աջ պետք է գնաս, չորրորդը ձախ, հետո ուղիղ, հետո հոգևոր կյանքում այսպիսի բաներ, դիր կողքի, ընկիր Աստծո առջև, ասա Տեր, ես ուզում եմ ազատ Ես ուզում եմ ազատ լինել, եւ ես կարիք ունեմ քեզ հետևելու, պարզապես քեզ հետևելու, եւ դու ինձ առաջնորդիր, որտեւ ես ամեն օր տեսնում եմ, որ ես չեմ կարող լիարժեք ապրեմ քո մեջ, որտեւ ինչ-որ բան կա, որ խանգարում է ինձ, որ ես ինձ տեսնեմ, որ ես լիարժեք եմ քո մեջ, որ ես քոնն եմ, եւ գիտեք ինչ ասում Աստված, ասում է, եթե խոստովանես մեղքել, եթե խոստովանես, խոստովանությունը գալիս է ապաշխարի զղջումից եւ ապաշխարությունից, Եվ դու կարողանում ես իսկապես դատարկվել Աստծո առջև, եթե խոստովանես, եթե խոստովանես, հաջորդ խոսքերը շատ ընդդիր խոսքեր են, նա հավատարիմ է, ինչ ես ուզում ասել, նա ուզում է ասել, որ նա հավատարիմ է, ում քեզ, բայց միևնույն ժամանակ ուզում է ասել, որ այո, նա հավատարիմ է, բայց դու անհավատարիմ եղար, բայց նա շարունակում է հավատարիմ լինել. Անհավատարմությունը մեզ ետ է պահում, և մեզ տեսնեն շատ պակաս և թերի, բայց ասում են, եթե խոստովանես, ես հավատարիմ եմ, այո դու անհավատարիմ եմ, բայց ես հավատարիմ եմ, և արդար, հավատարիմ արդար է նա, մեր բոլոր մեղքերը ներելու, և մեզ ամեն անորություններից, անցյալ անգամ էլ ասեցի, որտեղ կա այս բառը, բոլոր, ամեն, ամբողջ, փորձիր առանձնացնել, ուղղակի, Աստվածաշնչից առանձնացնել, եթե դες ինչի մասին ասում, ամեն անօրենություններից մաքրելու, Փառք Հիսուսին, ամեն, չկա մի բան, որ Տերը կթողնի մեր մեջ, եթե մենք խոստովանենք մեր մեղքերի առջև, գանք դրա առջև, դատարկվենք, ընկնենք դրա առջև, կարիք չունես, դու քեզ տեսնես, որ դու Թերի մեկն ես, դու անարժեք մեկն ես, դու արժեք ունես Աստծո համար, արժեք ունես Աստծո համար, եւ ամենա լավագույն օրինակը, որ մենք կարող ենք հիշել, սա է, Աստված այնպես սիրեց, ում սիրեց, ինձ սիրեց, որ մեղավոր է, որ անարժեք է, որ պիղծ է, որ այսպիսին է եւ այնպիսին, այնպես սիրեց ինձ, որ իր որդին չխնայեց, ինչու ես դու քեզ արժեք ազրկում, գիտեք սա հակառակ պրոցեսն էլ կա, Այսօրվա քրիստոնյաները այնքան են իրանց արժանի տեսնում, որ դրա այդ նոտայի տակ տեսնում, որ Աստված ինձ պարտք է, հլու մի Աստված չորտնի, հլու մի չտա, հլու մի չպահի ու չպաշտպանի, ով խերջ մարդ, կարիք ունես դու հետ ազատագրվելու, որտև է դեսի չի իրականությունը, սա մի ուրիշ ծայրահեղությունը, օրինակ ամեն, Պողոս ասում է Կորինթացիներին, լսեք, երևի թե թագավոր եք, Երանի թե արդեն հասած լինեի, կարողա չուզողի ես լինեմ, երանի թե արդեն հասած լինեի, բայց այդպես չի, բացեք ձեր աչքերը, տեսեք, որ այդպես չի,
Հակառակը դուք թակավորից եք խոսում, բայց բաժանումներ կա ձեր մեջ։ Բղծություններ կա։ Կարիք ունես ընդունելու քո վիճակը։ Կարիք ունես, որ դու այդպիսին ես, եւ կարիք ունես գալու նրա արջև ճիշտ կերպով եւ երբեք ես չարժե կզրկելու։ Դերը խոսեց Եսայայի հետ, եւ Եսայան ունեցավ այդ զգացումը իր մեջ։ Բայց ես փորձաբերում եմ, որտեվ իրց շուտ եմ դասով մարդը, եւ ես ասում եմ սա։ Եվ տեսնում ենք այդ պահին, որ Աստված մաքրեց նրա շուրթերը, մաքրեց նրա մեղքերը եւ ասեց՝ «Ինձ խոսք եմ դնելու քո բերանում»։ Եվ ինչ որ ասեմ, դու այն կասես։ Տեր, ես որ իրց շուրթեր ունեմ, դու քո սուրբ խոսք եմ դնելու իմ մեջ, այո, որտեվ դու իմն ես, եւ ես քեզ արժանի եմ տեսնում դրա։ Այո, մի գուցե ես արժանի չեմ իրականության մեջ Աստծո չափանիշներով, բայց եթե Աստված է արժանացրել, ով կարա ասի, որ այդպես չի։ Թող մեկը դուրս գա եւ ասի. «Տեր, դու սխալվեցիր. այս մարդը արժանի չէր»։ Իսկ Տերը կասի. «Լսիր, ի՞նչ ես ուզում ինձանից»։ «Ես եմ Տերը, հա»։ «Իմս է, հա»։ «Ի՞նչ կապ ունի դու առավոտյան սկսեցիր կեսուրին, թե երեկոյան»։ «Ես բոլորը ուզում եմ մեկ դահեկան տամ»։ Ինչ մի ասա, թե այս մարդ արժանի, այսքան արժանի կամ քիչ է արժանի։ Ես ուզում եմ նրան արգևել, օգնել, որտեղ իմ բարեհաճությունը նրա վրա է։ Բարք Աստծուն։ Ամեն։ Դեր Հիսուսը, տեսնում ենք, որ երկար ճանապարհորդություն ունեցավ եւ նաեւ աշակերտների համար դա փորձություն եղավ, ամբողջ գիշեր նավելով հասան Գերգեսասների երկիրը։ Հասան այնտեղ մի դիվահար, հասարտան ասում է երկու դիվահար, դուրս եկան նրա դեմ եւ տեսնում ենք, որ Տերը ազատագրեց նրան, ազատեց նրան։ Մարդ, որ շղթաները կոտրում էր, մարդ, որը մերկության պտտում էր եւ վնասում էր, եւ ժողովուրդը եկան եւ տեսան, որ այս անձնավորությունը մաքրված է, խելքը գլխին է եկած, շոգ կահակին, եւ Հիսուսին խնդրեցին, որպեսզի գնա։ Նու այդտեղի այդ պահը մենք ուզում չմեկնաբանենք, հա, երբեմն որ ասում ենք, «Տեր, ժշտին է հիվանդները, բայց մի խոզերի ձեռք մի դուր», հա, «Եղի մեզ հետ, բայց մեր մեղքերի հետ գործ չունես»։ Այլ այստեղ մենք ուրիշ բան տեսնում ենք՝ Հիսուս Քրիստոսի դիրքը։ Տեր Հիսուսին իսկապես մերժեցին եւ չուզեցին, որ Տերը գա իրենց մոտ։ Կարծես թե սա վիրավորանքի նման մի բան էր դիրոջը։ Տեր այդքան ժամանակ եկել էր եւ նրան ասեցին գնա, բայց նա իր սիրտը ինչքան լավն է։ Նրա սիրտը ուղղակի կատարյալ է։ Այդ դիվահար մարդ ասեց՝ «Ես եմ դակտորիտես»։ Ասես չէ, մի արեք, գնա։ Եվ նա պատմի այն, ինչ որ կատարվեց քեզ հետ։ Այս մարդիկ ինձ մերժեցին, բայց նրանք ինձ կարիք ունեն։ Իրանք չգիտեն, որ ինձ կարիք ունեն, բայց ինձ կարիք ունեն, դու մնաս նրան։ Իրանք, այո, «Տեր, երկնքից կրակ իջացնենք, և ես քաղաք հայրենք, ո՞նց կարանք քեզի»։ Իրանք մերժեն, իրանք դա մեկ ուրիշ դեպքում ասեցին աշակերտներ, բայց սիրտը երևում է, նու մարդու սիրտը այսպիսին է։ Իսկ Տերը թողեց նրան այնտեղ ասելով՝ «Գնա և պատմի ուրիշներին»։ Սիրներ, այսպիսին է Տերը սիրտը։ Նա իսկապես ուզում է բոլորին ընդունի, ուզում է բոլորինների։ Առավել ևս, եթե դու Աստծո զավակն ես, ինչու՞, ինչու ես քեզ անարժան տեսնում։ Մոտեցիր նրան, եթե կան ինչ-որ խնդիրներ, եւ փորձիր իսկապես վերցնել նրանց այն, ինչ կարիք ունես։ Այնքան կարիք ունենք այսօր մեկս մյուսին քաջալերելու։ Ես այս մարգարեությունը ասում եմ, ամեն մի ինքը, ամեն մարդ իր ընկերոջը զորացիր ասեց, զորացիր։ Այնքան կարիք ունենք այսօր մեկս մյուսին իսկապես ասենք՝ «Զորացիր, քաջ եղիր»։ Քաջալերելու մեկս մյուսին, թեթ տալու, օրհնելու, բարձրացնելու, հանդիմանողներ ինչքան ուզեք, ինչքան ուզեք, քաջալերան։ Մենք կարիք ունենք դրա։ Կարիք ունեն մարդիկ լսելու քաջալերան։ Եթե դու կարիք ունես լսելու, ուրեմն կարիք ունես խոսելու նաև ուրիշներին, քաջալերելու ուրիշներին։ Պաստենք առաջ, հաջորդ բանը, որ առաջանում է այդ վախերից մեր կյանքում, նմանատիպ մի բան է, արժեքազրկումի նման մի բան է, արժեքազրկում ասացինք, հա, մի փոքր ես մեզ մեկնաբանել, ես բավարար լավ չեմ, թելագնահատում, հաջորդը, որ պետք է խոսենք, դա թելագնահատումն է։ Չտեսնել ամբողջական պատկերը, այլ միայն մեկ մասը պատկերի։ Եթե մենք չենք կարողանում տեսնել ամբողջ պատկերը, մենք սկսում ենք թելագնահատել և ճիշտ չտեսնել։ Ճիշտ գնահատականը մենք չենք տալիս, որտեղ ամբողջը չենք տեսնում։
Եղել են այդպիսի բան ձեր կյանքում, որ մի բան ձեզ ցույց են տվել, դեռ ամբողջը ցույց չեն տվել, դու արդեն եզրակացություն ես արել, արտահայտվես, երբ որ ասեն, չէ, էսի ամբողջ չի, բացել են ամբողջ պատկերը, ամաչել ես, ինչու, որտեղ ստապեցիր, թերագնահատել, մենք չենք տեսնում ամբողջական պատկերը և սկսում ենք իսկապես թերագնահատել, բայց մենք կարիք ունենք իսկապես տեսնելու և հասկանալու այն, ինչ որ Աստված ինքն է առաջարկում. Մովսեսին Աստված ասեց Մովսես, բավարար է, իմ ժողովուրդը 430 տարի տանջվում է, գերության մեջ է, ես ուզում նրանց ազատ արձակել, ես ուզում դուրս անել գերությունից, և քեզ եմ ընտրել, որպեսզի դու գնաս, եթե դա 40 տարի առաջ ուներ Մովսեսը երկու ձեռքով, երկու ոտքով համաձայն կլիներ, ասելով Տեր, ես գիտեի, որ դու ինձ ես ընտրել, այլ ուրիշ ու պետք է ընտրես, դու կողքերս նայ, Տեր, պարզեմ ինձ ես ընտրել. Իսկան այդպիսի հասկացողություններ կան չեն մեր մեջ, բայլով ուրիշ չէ, բարձի որ ես։ Բայց երբ որ եկավ ժամանակ Աստված ասեց դու ինքը ասեց ես չեմ, այս վերևի բան իրա մեջ կատարվում է, ինքին են արժանի չէր տեսնում և ինքին են թերագնահատել, որտեղ ինքին է ամբողջությամբ չէր հասկանում, ոչ թե իրեն, այլ ամբողջությամբ չէր կարող ճանաչել Աստծուն։ Նա մի բան սկսեց թերագնահատել, Տեր, դե երևի Տերը որ ասում է դու, ես որ իրան համոզել կարող եմ ձեռք քաշել ինձանից։ Իսկ մենք գիտենք, մեր Աստված ձեռք քաշող Աստված չի, դու պետք է գնաս Մովսես, դե ես Տերի մարդ եմ, ես սխալներ ունեմ, ես թերություններ ունեմ, ես այնտեղ չավարտված խնդիրներ ունեմ, ես չեմ կարող գնալ, դու չգիտես, ես չեմ կարող գնալ, Տեր ասում է, չէ, դու պետք է գնաս։ Փորձեց համոզել այնքան Մովսեսին, մինչդեռ Աստված տեսնում ենք, փոքր դեռ բարկություն տեսնում ենք Աստծո։ Դու պետք է գնաս ու վերջ, ու այսպես ինչ-որ մի նոտա տեսնում ենք այդ խոսքերի մեջ։ Ի վերջո Մովսեսը գնաց և արեց այն, ինչ որ Աստված իրեն ասում է։ Բայց սրա մեջ մի քիչ էլ ուրիշ վտանգ կա, նաև այսպիսի մի բան։ Աստված մեզ տալիշը շատ-շատ բաներ, մենք չենք կարող դրան գնահատել, դրանք թերի ենք տեսնում, որտեղ շատ ուրիշ բաների վրա է մեր աչքը հառած։ Ես ունեմ սա, հա, արշակներ ուրիշ ունի, հայտեր ուր արշակ ուրիշ ունի, բայց դու ունես էն չի կարիք ունես։ Եվ մենք սկսում ենք թերագնահատել այն, ինչ որ մենք ունենք, որտեղ մենք ուրիշներին ենք նայում։ Սա մի վտանգ է մեր կյանքերում, որ կարող է լինել։ Անգամ, գիտեք, հենց առաջին մեղքը այսպես եկավ մարդու մեջ։ Եվ ան ավելի մի բան տեսավ իր հասկացողությունով, ավելի մի բան, որ կարող ունենա ու չունի։ Դուք Աստծո պես կլինեք, ոնց ասես նրան։ Ես Աստծո պես կլինեմ, եթե ես պտղից ուտեմ, այո, Աստծո պես կլինես։ Նա սկսեց արդեն թերագնահատել այն, ինչ ինքն էր, որտեղ ավելի մեծ բան իր հասկացողությունով նա տեսավ, բայց մինչդեռ նա կորցրեց ամեն ինչ, որ Տեր տվել է նրան։ Մի թերագնահատիր այն, ինչ որ Աստված կրել է քեզ։ Գիտեք, ինչքան հասարակ, հասարակ ասելով նկատի ունեմ պակաս արժեք ունեցող, չէ, քո կյանքից բնական կարիքները, քո կյանքից բնական կյանքիդ ընթացքը, մարդիկ, որոնք շրջապատել են, այն բաների մեջ, որ դու կաս, որոնք իսկապես հասարակ են դարձել քեզ համար, դու սկսում ես դրանք թերագնահատել։ Փոքր վերջին անգամ հիշիր, երբ ես ի սրտե գնահատել քո կնոջը և քո ամուսնուն, դու ինքդ քո մեջ, իսկապես նրան չես տեսել Թերի, այլ գնահատել ես նրան, այ ինքը այն է, ինչ որ ինձ պետք է։ Թե հենց չի։ Երբ որ մենք սկսում ենք թերագնահատել, օրինակ մեր շրջապատող մարդը, գիտեք ինչ է կատարվում մեր կյանքում, մենք սկսում ենք համատել ուրիշների հետ։ Սկսում ենք համատել ուրիշների հետ։ Ու պակաս ենք տեսնում, այ ուր ես այ աղբեր ես, ախր դու այդ մարդու հետ ապրում ես, բերմիսի հետ չես ապրում, դու ինչ գիտես այդ մարդը ոնց է և եկ պարս չի, որ ինքը լավ կողմ էր նա ցույց տալիս մենակ ես։ Հասկանում եք, ինչքան խապուստի կարող է լինել իր վիճակը, առատ թեկուզ և մինչև դրան չհասնենք, դու կարիք ունես, գնահատելու այն, ինչ որ ունես, այն, ինչ որ բարի է, այն, ինչ որ լավ է, այն, ինչ որ Աստված է տվել քեզ, չէ թերագնահատելու, այլ գնահատելու և արժեք տալու նրան,
Գիտեք, որքան ընտանեկան ամուսնական դժբախտություններ կան այս հիմքի վրա կառուցված. Աստծո կամքը կատարյալ է. Եթե դու համոզվել ես, որ Տիրոջ կամքն է, նա որ այսօր քո կողքն է, ուրեմն այն նրանից լավի երբեք չի կարող լինել, այն կատարյալ է. Եթե համաձայն ես, ամեն կարող ես ասել. Սահմանափակ հնարավորությունները ստիպում են մեզ, որպեսզի մենք թերագնահատենք մեր անձը. Անհաջողությունները ստիպում են մեզ թերագնահատել մեր անձը. Համեմատություն ուրիշների հետ. Սրանք ստիպում են թերագնահատել այն, ինչ որ մենք ունենք և ինչ որ ենք մենք. Ինչի վրա ենք կառուցում մեր կյանքը, մարդկանց կարծիքների, հայացքների, թե Աստծո կամքի. Եթե Աստծո կամքի կարծում եմ այս թերագնահատանքը մեր կյանքերում շատ քիչ կլինի. Եթե Աստծո կամքի դեմ կարծում եմ. Գիտեք ինչն է մեզ օգնում, որ մենք տեսնենք և հաղթահարենք այս զգացմունքին. Ես վատ եմ, ես թերի եմ, ես պակաս եմ, ես այսպիսին եմ. Հաստատ ասված, Զավակը վերջապես հայտնություն ունեցավ. Ինչ լավ, որ դու դա հասկացար. Հիմա նայ, ես էլ ասում եմ, ուժով չի և զորությամբ չէ, այլ իմ հոգովս ասում են սուրքերի տերը. Ու հարցնում եմ քեզ, Աստծո հոգին կա քո մեջ, թե ոչ, ունես դու Աստծո հոգին? Չո, հարցեր լուծված է, եթե դու չես, չես կարող, ուրեմն Տիրոջ հոգին կարող է, ինչ արինում, ամբողջ մեր ապավիլություն դրվում է նրա վրա։ Եվ մենք սկսում ենք դադարել թերագնահատել, եթե թերագնահատենք, Աստծուն պետք է թերագնահատենք, Աստծուն պետք է թերագնահատենք, ես չեմ, Աստված եմ, ու Աստված ամեն բան կատարյալ է անում, բարձր դրան։ Հայր, Տեր Իսուս ասեց, եթե կարելի է մեզ դրամատը հեռացում ձեզ, չեմ կարող ասել, որ Տեր Իսուսը թերագնահատեց իրեն, ինքը իրեն արժանիչ տեսավ, դա անելի չէ, մեկ ուրիշ խնդիր կար այդտեղ, բայց ամեն դեպքում ինքը ուզում է նրանից խուսափել, որտեղ ցավ կար այդտեղ, բաժանում կար այդտեղ, մեղք կար այդտեղ, և Տեր Իսուսը չէր ուզում մտնել դրա մեջ, այդ պահին չէր ուզում մտնել, թեկուզ դրա համար եկել։ Չգիտեմ, բաներ կարող են լինել, որ մեզ ստիպեն, իսկապես մենք վախենանք, ետ կամ մենք, չուզենանք, չգիտեմ, բաներ, և այս թերագնահատելը դրանցից մեկն է, որ մեզ կարող է ետ պահել իսկապես Աստծո կամքից, Աստծո կամքից, բայց միշտ կարիք ունենք Քրիստոսի նման ասելու, միշտ, ինչպիսին է այն սկսվի, պետք է վերջանա այսպես, բայց թող քո կամքը լինի Տեր, բայց թող քո կամքը լինի Տեր, որտեղ դու գիտես ավելի լավ, քան ես, Փառք Աստծո։ Աստված հրաշալի Աստված է և թույլ տվեց նա վերահսկի մեր կյանքը, սիրներ։ Այնքան բաներ կա, որ մենք կարանք մեզ սկսենք թերապետ, մի նայր քո հնարավորությունների, քո հնարավորությունների շատ սահմանափակ է, շատ սահմանափակ է, ինձ նույնպես, բայց Աստծունը շատ մեծ է և զորավոր, Փառք նրան։ Հաջորդը, հուսահատություն, նպատակի բացակայություն մեր կյանքում, երբ որ դա լինում է, մենք սկսում ենք հուսահատվել և ձեռքերը բար պարզել։ Որոմանք կյանքերում դինում է ամուսնական կամ ինչ ամուսնական հուսահատություն։ Մարդիկ կան, որոնք հույսները կտրում են կամ հուսահատության գիտն են ընկնում ամուսնության առումով, տարիքը մեծանում է և իրենք դեռ չեն ամուսնացել, հիվանդության պատճառով։ Եվ տարբեր պատճառներ կարող են ունել, բարեկամը տարիներ շարունակ աղոթում ենք և չի ապաշխար, տարիներ շարունակ գործում ծառայում են պտուղները դեռ չի երևում, և շատ հուսահատության պատճառներն են կարող ենք ունենալ։ Հուսահատություններ։ Չու գիտես ինչու Աստված թույլ է տվել, որ այս խոսքը գտնվի իր գիրքում։ Ամեն բան կարող են ինձ ուրացնող Քրիստոսով։ Տեր Իսուսը, երբ որ եկավ, Մարթային և Մարիամին այցելեց, նրանք ասեն, Տեր, եթե այստեղ լինեիր, մեր եղբայրը չէ ինձ ուրացնում։ Այստեղ ասեն նահանջում ասում, գիտես, հույս կա, հույս կա, մենք գիտենք, որ վերջին օրը հույս կա, բայց այսօր կորցրեցինք։ Մենք գիտենք բոլոր պատմությունը, որ Լազարուսը հարություն առավ, 4 օրվա մեռելը հարություն առավ,
Լսես երիս, ուսահատություն, ուսահատությունը դա Աստուծո չէ, մի տեղ դու դրանք, հույսը դու միշտ իր Աստծո վրա, նա որ վստահում է Աստծո, նայք, տեղերը փոխվել են, ասում են հույսով ուրախ երեք սուր գիրքը, հույսով ուրախ երեք, միշտ, նայեք տիրոջը և ուրախացեք. Այս հույս ունենալով քաջալերեք մեկտմիսին, քրկության օրվա մասին է խոսքը։ Երբ որ մենք հիշում ենք, որ Տեր Հիսուսը պետք է վերադառնա, չգիտես ինչու ուրախության փոխարեն սկսում ենք վախենալ։ Տերը գալու է, դեռ պատրաստ չէ, բայց Տեր ասում է, երբ որ դա հիշում ես, ուրախ եղիր, ուրախ եղիր, պատրաստիր քո անձը։ Մենք կարիք ունենք բժշկվելու նման վիճակներից։ Հուսահատության մասին թեև կարելի էր ավելի երկար խոսել, կարևոր բաներ կար, բայց եկեք անցնենք առաջ և մի քանի ամառներ կարդամ ու վերջացնենք։ Բայց միշտ հիշիր, որ դա Աստծուց չի, և որ դու քո հույսը վերցնում ես Աստծո վրայից։ Սիրելի քույրեր, երեխաներ, հատկապես նրանք, որոնք երիտասարդ են դեռ ամուսնության խնդիր ունեն, լսիր, գոնը մեր եկեղեցում շատ կան օրինակները, ուզեմ շատ պարս, ուղիղ և բաց խոսեմ, շատ կան օրինակները, որ մեծահասակ քույրերը ամուսնացել են, օրինակները կգաս առանձին ես կասեմ, շատ մեծահասակ 30-35 և ավելի տարիքով քույրերը ամուսնացել են, և իրենց կյանքը այսօր շատ օրդնյալ է, շատ երջանիկ է, քեզ ուրիշ բան եմ ուզում ասել, ինչու ես տարապում և տանջվում այս ժամանակահատվածի մեջ, որ Տերը քեզ պարգևել է, որպեսզի դու նրանով ուրախանաս և գործես, մի թույլ տուր ապագայի վախերը այսօր քեզ տանջեն, մի թույլ տուր ապագայի խնդիրները այսօր խնդիր ստեղծեն քեզ համար, մի թույլ տուր ուրախացիր դիրոշմով և փորձիր երկնայինը գնահատել, երկնայինը գնահատել օրյանքում, Աստված քեզ համար լավագույնը ունի պատրաստած, ամեն, ամեն, և մի քանի համարներ ու ավարտեն։ Այս ամենից դեք ուզամենք հետի մեջ մենք բժշկության մասին խոսեցինք Սուրբ Գիրքից, բայց եկեք մի քանի համարներ նայենք։ Պետք է այսպես կարողանանք նայել, ամեն մի օրը դա նոր հնարավորություն է ոտքի կանգնելու և փորձել նորից, ամեն օրը նոր հնարավորություն է ոտքի կանգնելու և նորից փորձել։ Եսայա մարգարեությունը խոսում է Եսայա և Սամոս 147-ը, որ նա չի անտերսում կոտրված սրտերը, այնպիսի սրտեր, որոնք իսկապես կոտրվել են, որոնք այսօր ունեն հուսահատություն, արժեքազրկման զգացումը, վախեր ունեն իրենց կյանքում, և դրանցից հոգնված, հոգնած արդեն իսկապես ձեռքները վեր են պարզացում են Տեր, Տեր չեն կարող, Տերը չի անտերսում այդ կոտրված սիրտը, այդ վիճակը, նա գալիս է և բժշկում է, և նա կանոնում է, որպեսզի այնտեղ մնակվի և օրհնի։ Եվ շատ օրդնյալ մի խոս Տեր Հիսուսը վրա ասեց, այո, ես գիտեմ, որ դու այդպիսին ես, գիտեմ, որ նման տիպ խնդիրներն ես, բայց լսի, ես քեզ ինչ եմ ասում, ով մարդ, եկեք ինձ բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես ձեզ հարկություն կտամ։ Սա Տեր Հիսուսի խոսքերն են։ Եթե մենք չենք կարողանում հաղորդակցվել Տեր Հիսուսի հետ, չունենք ամեն օրվա մեր լուրջ փոխհարաբերությունը և հաղորդակցությունը, ապա թույլ կտան նման բաները գան և թագավորեն մեր կյանքին, որտեղից դրանք եկան, այնտեղ, որտեղ որ չկա Աստված։ Եվ նաև շատերը կան մեր շրջապատում, որոնք ունեն այս զգացումները և թերությունները և խնդիրները։ Դու կարող ես նրանցանալ լինել Բարնաբաս, որպեսի Պողոսն է բարձրացնես։ Կարող ես մխիթ հարության որդի լինել նրանց համար։ Շատեր ես որքո կարիք ունեմ, դու առողջ ես, դու լավ ես, կանգնած ես հավատքի մեջ ես, բայց ուրիշներ կարիք ունեմ, ուրիշները այս հարցերը պարապում են։ Եղիր Բարնաբաս նրանց համար, և փորձիր բարձրացնել։ Եսայա մարգարեության 53:5 համարը խնդրում եմ գրեք ձեզ մոտ, գնացեք ու անպայման խնդրում եմ այսօր կամ վաղ առավոտյան կարդացեք այս հատվածը։ Եսայա 53:5-ը ասում է, որ նա այս ամենը արդեն գրել է իր վրա, և կարիք չկա, որ մենք ենք այս ամենը ունենանք։ Տեր Հիսուս արդեն այս բոլոր բաները գրել է իր վրա։ Նա վերցրեց ամեն լուծը, ամեն տառապանք ու դժվարությունը, կարիք չկա, որ այսօր մենք ենք վերցնենք։ Եվ վերջին խոսքը Սամոս 27:14, Սամոս 27:14, տիրոջը սպասիր, զորացիր, և սիրտը թող զորանա, դարձյալ տիրոջը սպասիր, ամեն։ Եթե այն մարդը, որ սպասում է Աստծուն,
նրան զորանում են եւ նորից ծիրոջն է սпасում։ Մեր Հայաստանը միշտ հարազ միացում, նման երևույթները մեր կյանքում տեղ չեն ունենա։ Ամեն